Ողջույն եմ բարեկալուս 24 նյուզի տաղավար, եթերում հարցազրույցն է, եմ հյուրն է միջազգայնագետ, ամերիկագետ Սուրեն Սարգսյանը, պարոն Սարգսյան բարև ձեզ, շնորհակալ զրույցի հնարավորության համար, պարոն Սարգսյան, երեկ տեղեկացանք, որ մահացել է Միացյալ Թագավորության Եղիսաբեթ II թագուհին, և նաև տեղեկացանք, որ գա շտով ստանձնելու է որդին, արքայազն Չարլզը, Չարլզ III անունն է վերցնելու, կամ արդեն վերցրել է։ Ինձ հետաքրքիր է ձեր գնահատականը միապետի այս փոփոխության վերաբերյալ, որովհետև գնահատականները տարատեսակ են, մի կողմից ասում են, որ սա մի ամբողջ դարաշրջանի ավարտ է, նաև հետաքրքիր է, թե այս փոփոխությունը, որը բնականաբար շարքային փոփոխություն չի, ինչ ազդեցություն կարող ունենալ միջազգային հարաբերությունների վրա։ Խնդրեմ։ Քանի որ սկզբում ներկայացրեցիք ամերիկագետ, բայց հարցը վերաբերում էր Բրիտանիային, փորձեմ կապը տալ այդտեղ մի փոքր։ Թագուհի Եղիսաբեթ II-ը Միացյալ Նահանգների պատմության 30%-ի ընթացքում եղել է միապետ Մեծ Բրիտանիայի թագուհի, սա շատ հետաքրքիր։ Քանի նախագահի հետ է աշխատել։ 13 նախագահի հետ է աշխատել, որոնցից 12-ին է անձամբ հանդիպել, մեկին չի հասցրել հանդիպի։ Համենայն դեպս այդ առումով իհարկե լրջագույն ազդեցություն ունեցող կին էր եւ Մեծ Բրիտանիայում եւ ընդհանրապես աշխարհում Commonwealth-ում այսպես կոչված եւ իհարկե նաեւ աշխարհում։ Ինչ փոփոխություն դա կտա բրիտանական արտաքին քաղաքականության առումով, կարծում եմ մեծ փոփոխություններ չի գրի, ընդհանրապես երևի փոփոխություններ չի գրի բրիտանական արտաքին քաղաքականություն, որտեղ սուվերենը չի որոշող արտաքին քաղաքականության, իհարկե ամեն ինչ արվում է նրա անունից, ամեն ինչ ըստ էության ֆորմալ առումով համաձայնեցվում է նրա հետ, բայց մեծ հաշվով սուվերենը արտաքին քաղաքականության պլանավորման կամ իմպլեմենտացիայի հարցում որևէ լիազորություն չունի։ Սա կարծում եմ ամենակարևոր առանձնահատկությունն է, որ պետք է հաշվի առնենք և հասկանանք, թե ինչ կարող է փոխվել Բրիտանիա արտաքին քաղաքականության մեջ ըստ էության։ Դա արդեն վարչապետի փոփոխությամբ կարելի է։ Նույնիսկ վարչապետի փոփոխության պարագայում էլ չէ, օրինակ կայացած պետությունները, կայացած արտաքին քաղաքականություն ունեցող կամ ռազմավարական պլանավորում ունեցող պետությունները սովորաբար արտաքին քաղաքականության շատ ճնշի փոփոխություններ են ուրեմն ստանում, երբ որ նոր նախագահ է գալիս, նույն այս Միացյալ Նահանգների պարագայում է, որտեղ պլանավորված է ամեն ինչ, ռազմավարական պլանավորումը կա, գիտեն ուր են գնում, ինչ են անում, երբ օրինակ նույն Միացյալ Նահանգների պարագայում 30 տարի հենց արտաքին քաղաքական առաջնահերթությունները Հարավային Կովկասում չեն փոխվել, այնպես որ այս ռազմավարությունը գծվում է 10, 20, 30 տարի առաջ ունենալով համապատասխան հաշվարկներ եւ շարժվում են առաջ։ Կանք դարաշրջանի հարցին, մենք կարող ենք կարծել կամ եզրակացնել, որ թագուհին 20-րդ դարի վերջին մնացորդն էր 21-րդ դարում եւ նա էլ հեռացավ եւ արդեն ամբողջությամբ դարաշրջանը փոխվեց։ Դե կարող ենք իհարկե նման ձևակերպումներ տալ, որովհետեւ իրոք համաշխարհային չնայած քաղաքականությամբ դեֆակտո թագուհին դե յուրե թագուհին չի զբաղվում կամ միապետը չի զբաղվում, բայց բնականաբար նրա դերն ու նշանակությունը հանրային կյանքում ոչ միայն Բրիտանիայի, այլ նաև ամբողջ աշխարհի իհարկե շատ մեծ էր, ազդեցությունը շատ մեծ էր, եւ նույնիսկ Brexit-ի ժամանակ Միացյալ Թագավորությունում քննարկվում էր այն հարցը, որ թագուհին անձնական դիրքորոշում ունի, որի մասին իհարկե նա սովորաբար չի հայտնում, բայց նա ինչ-որ մի հանդիպման ժամանակ հայտնել էր դիրքորոշումը Brexit-ի վերաբերյալ, ըստ էության աջակցություն կար թագուհու կողմից Brexit-ի նկատմամբ, բայց դե յուրե նա քաղաքական process-ներում ներգրավված չէ, ամեն ինչից ավելի բարձր է, ավելին ընտրելու իրավունք էլ չունի, եւ սա նույնպես շատ կարևոր առանձնահատկություն է հասկանալու համար բրիտանական թագի ազդեցության տեսանկյունից։ Կան հայ-ամերիկան հարաբերություններին, եւ ես ուզում եմ ընթերցել այս հատվածը, որպեսզի ճշգրիտ լինի միտքը։ Սուրեն Պապիկյանը հանդիպել է ԱՄՆ պաշտպանության քարտուղարի քաղաքականության հարցերով տեղակալ Քոլին Քարլի հետ, քննարկվել է հայ-ամերիկյան պաշտպանական համագործակցության ողջ օրակարգը, պայմանավորվածություններ են ձեռք բերվել խաղաղապահ առաքելության, ռազմական կրթության, ռազմական բժշկության և մյուս ոլորտներում փոխգործակցության խորացման ուղղությամբ։ Սա կարող ենք համարել լուրջ պայմանավորվածությունների շարքում հանդիպում որպես։ Սկսեմ ամենա, ինչպես ասում են, սկզբից։ Նախ այս դեռ շարունակվում է, թե չեմ սխալվում, դեռ չի վերադարձել Հայաստան, եւ ես հույս ունեմ, որ այդուհանդերձ հանդիպում կունենա այս պաշտպանության քարտուղարի հետ, որովհետեւ Հայաստանի պատմության մեջ չի եղել մի պաշտպանության նախարար, որ այցելի Պենտագոն եւ իր վիզավիին չհանդիպի։
բայց չա տեղակալ է իմ անդունական։ Ես շատ կարևոր հարց է, որը պետք է ուղղել IT կազմակերպիչներին։ Նաև դες։ Նաև ինձ, որի պատասխանը վերջում կտամ, հավանաբար։ Չէ, ուղղակի սպասում ենք, որովհետև մի գուցե եւ այսօր հանդիպումը տեղի ունենա։ Ես չեմ ուզում առաջ ընկնել իրադարձություններից։ Բայց փաստացի պատմական տեսանկյունից եթե նայենք, Հայաստանի բոլոր պաշտպանության նախարարները, որ այցելել են Վաշինգտոն, գնացել են Պենտագոն, անպայման հանդիպում են ունեցել պաշտպանության քարտուղարի հետ։ Իսկ այդպես այցեր հաճախ եղել են։ Ամենահաճախ Վաշինգտոնում եղած պաշտպանության նախարարը Սերժ Սարգսյանն է եղել, որ պաշտոնավարման ընթացքում համարյա տարի ու կես մեկ հանդիպում էր Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարի հետ, երկու նախարարի հետ աշխատել է՝ Եվգեյցի եւ նաեւ Ռամսֆելդի հետ։ Ակտիվություն կար այդ ժամանակ ռազմական համագործակցություն։ Հիմա ինչ վերաբերում է press release-ին, շատ հետաքրքիր է, որտեղ պաշտպանության փող քարտուղարի press release-ում նաև նշված է, որ Ուկրաինան են քննարկել, իսկ մեր press release-ում, եթե չեմ սխալվում, Ուկրաինայի վերաբերյալ նշում չկա։ Ես մի բան եմ ավելացնեմ, ամերիկան կողմի խնդրանքով նախարարը ներկայացրել է Հայաստանի շուրջ ձևավորված ռազմաքաղաքական իրադրությունը, այդ թվում իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին։ Այսինքն տեսեք, մենք չենք նշել, ամենայն դեպս այս պահի դրությամբ չեմ տեսել, որ մերոնք նշացնի, որ Ուկրաինային քննարկել, իսկ շատ հետաքրքիր առանձնահատկությունը, որ մեր պաշտոնյաները քննարկում են Ուկրաինա, սովորաբար այս թեմայից խուսափում էին եւ դրա ապացուցներից մեկն է հենց հայկական կողմի press release-ը, որը իապես տարբերվում է։ Իսկ հավելա ձևական ու այդ ինչ-որ հավելումա։ Ձևական հավելումներ նման դեպքերում շատ քիչ են լինում, սովորաբար չեն լինում նման հավելումներ, եւ եթե կողմը ասում է, որ ես վերապահում ունեմ, խնդրում եմ եկեք այս թեման չբարձրաձայնենք, սա հնարավոր է կարգավորել այդ տրամաբանության ներքո։ Հիմա պաշտպանության այն ինչը որ քննարկել են, իրականում ոչ թե երկկողմ հարաբերությունների Պենտագոնի եւ պաշտպանության նախարարության վերաբերող process-ներ են, այլ Հայաստանի եւ Կանզաս նահանգի ազգային գվարդիայի միջև համագործակցության շրջանակներում ձևավորված, այսպես ասենք, օրակարգ է, որովհետեւ Կանզասի հետ մենք 2003 թվականին, 2-3 թվականին ունենք ստորագրած համաձայնագիր, եւ այդ համաձայնագրի շրջանակներում մենք վերապատրաստում ենք մեր փրկարարներին, մենք վերապատրաստում ենք զինվորականներին, եւ այս համագործակցության ծրագիրը երկար տարիների պատմություն ունի եւ շատ էֆեկտիվ համագործակցության օրինակներից մեկն է, բայց սա ստույցան մենք նահանգի հետ ենք համագործակցում, ոչ թե Հայաստանի պաշտպանության նախարարությունը Պենտագոնի։ Իսկ ռազմական համագործակցության տեսանկյունից մենք առանձնապես մեծ օրակարգ չունենք Միացյալ Նահանգների հետ։ Իհարկե ունենք ռազմական կցորձ, իհարկե ունենք միգուցե նաև ցանկություն համագործակցելու, բայց այդ համագործակցությունը մեծ չէ, խորը չէ, եւ սա պետության արտաքին քաղաքականության առաջնահերթություններից չէ։ Եթե համագործակցությունը լիներ, չի էլ կարող լինել, հա։ Ոնց որ թե չի էլ կարող լինել այս պայմաններում, բայց ժամանակին եղել է, այսինքն ինչն է փոխվել, եթե ժամանակին կարող լինի։ Աշխարհը փոխվել է, պարոն։ Աշխարհը փոխվել է, բայց այդ առումով Հայաստանի ռազմավարական տեսլական, ռազմավարական դաշնակիցը, բարեկամ պետությունը, Միացյալ Նահանգները, այդ ամենը չի փոխվել, այսինքն եթե առաջ մենք կարողանում էինք Պենտագոնի հետ ավելի ակտիվ աշխատեինք, ելինու ռազմավարական դաշնակից ունենալով, ինչի հիմա չենք կարողանում։ Որտեղ դաշնակիցը ավելի զգայուն է դարձել։ Ես չեմ կարծում, որ զգայունությունը նոր բան է, որովհետև միշտ էլ մեր արտաքին քաղաքականության մեջ մենք մեր դաշնակցի զգայունությունը միշտ էլ գիտակցել ենք եւ միշտ էլ կարողացել ենք 2000-ականներին ԱՄՆ-ի հետ շատ հրաշալի հարաբերություններ ունեն նաեւ Ռուսաստանը։ Եվ կարծես թե մեր համագործակցությունը, սերտ համագործակցությունը Վաշինգտոնի հետ չէ խոչընդոտվում, իսկ հիմա կարող է խոչընդոտվել։ Չէ, մեծ հաշվով լավ հարաբերություններ Միացյալ Նահանգները Ռուսաստանը ունեցել են միայն 90-ականների ամենասկզբին, այդ հարաբերությունների որակումը շատ ճիշտ տվել են փորձագետները, կոչում են հանիմուն, այսինքն հայերեն լեզվով ասած հանիմուն, ոնց է ճիշտ թարգմանել հայերով, ամուսնությունից հետո, որ մեկնում են հանգստանալ, ոնց է դա կոչվում, այսինքն դա այն այդպես է կոչվում հանիմուն ռուս-ամերիկյան հարաբերություններում, եւ մեղրամիս, ճիշտ այդպես է կոչվում, մեղրամիս է կոչվում այդ ժամանակահատված, որը 3 տարի է տևել, որից հետո շատ արագ եւ շատ արագ տեմպերով սկսել են հարաբերությունները սարել, այնպես որ այդ լարվածությունը գերտերությունների մեջ միշտ եղել է, բացի փոքր ժամանակահատվածից, այնպես որ այս զգայունությունը հաշվի առնելը միշտ էլ շատ նուրբ կարելի է անել։ Հիմա բայց եթե պաշտպանության նախարարը գնում է Պենտագոն, այդ զգայունությունը չեն հաշվարկել, հաշվարկել են, չէ՞ երևի։ Լավ, ի՞նչ ադամ էս տալիս, ի՞նչ ամես տալու։ Մեծ հաշվով հայ-ամերիկյան օրակարգ չկա,
այն ինչ որ տեղի անում են մեզ բարձր մակարդակի շփումները, դա հայ-ամերիկյան օրակարգ չի, դա ամերիկյան տարածաշրջանային շահերի օրակարգն է, որովհետև եթե նկատել եք, հայ-ամերիկյան հարաբերությունները սկսել են ակտիվանալ բարձր մակարդակի շփումների տեսանկյունից, երբ որ հայ-ադրբեջանական կամ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման պոտենցիալ հնարավորություն է եղել, հատկապես հայ-թուրքական 94 թվականի Տեր Պետրոսյանի այցը իրան շատ լավ ընդունեցին, որովհետև իր տեսլականը կիսում են, թե հայ-թուրքականով թե Լեռնային Ղարաբաղով են, ավելի քիչ իրավիճակն ուրիշ էր իհարկե, բայց կիսում էին նրա տեսակետը։ Քյուեստը Քոչարյանին բարձր մակարդակով ընդունեցին, սկզբում Քոլին Փաուելը, հետո տարավ նախագահներին Սպիտակ տուն, դրանից հետո եղավ ֆուտբոլային դիվանագիտությունը, երկու անգամ պետ քարտուղար այցելեց Հայաստան, Հայաստանի եւ Ամերիկայի նախագահները հանդիպեցին, Ջոն Հեֆերն ասեց, որ հայ-ամերիկյան հարաբերությունները եթե թե այդքան բարձր մակարդակի վրա չեն եղել, ինչպես Օբամա եւ Սարգսյանի օրոք, եւ հիմա չորրորդ այդ փուլն է, որը նույն բանի մասին է։ ՀՄԱՆ-ն Հայաստանի ճամբարափոխությունը ակնկալում է։ Ես կարծում եմ, որ ոչ, որովհետեւ հասկանում են, որ Հայաստանը չի կարող հաշվի չառնել տարածաշրջանային իրողությունները, չի կարող հաշվի չառնել Ռուսաստանի հետ հարաբերությունները, Ռուսաստանի ազդեցությունը, չի կարող հաշվի չառնել Իրանի գործոնը, Իրանի ազդեցությունը Հայաստանի տնտեսության վրա, այն առումով, որ սա մեր արտաքին աշխարհի երկու պատուհաններից մեկն է։ Ես կարծում եմ, որ նման մոտեցում չկա, բայց Միացյալ Նահանգներից կարծում եմ ակնկալում են Հայաստանի հետ հարաբերությունների խորացում տնտեսական ոլորտում, նաև քաղաքական հարաբերությունների խորացման տեսանկյունից, որը մեր իշխանությունները կարծես թե չեն անում։ Ձևակերպեմ, իսկ Ամերիկայից կարելի ակնկալել Հայաստանի ռազմաքաղաքական անվտանգության ապահովմանը միտված քայլեր։ Իսկ ումից պիտի ապահովեն մեր անվտանգությունը ամերիկացիները, իրենց ռազմավարական դաշնակից Թուրքիայից։ Այդ լավ հարց եք տալիս։ Դե, այսինքն ինչ պիտի անեն։ Ես մեծ հաշվում իմ հարցը վերարտադրությունն է հանրային որոշ շերտերի տրամադրության։ Չէ, գիտեք, մոտեցումները շատ տարբեր են։ Իհարկե, եթե խոսքը գնում է Հայաստանի անվտանգության գարանտիաների մասին, սա ուրիշ հարց է իհարկե, բայց զորք տեղակայել հայ-թուրքական սահմանին, ամերիկյան զորք, այսինքն ՆԱՏՕ-ի մի անդամը, մյուս անդամի համար պաշտպանի ինչ-որ մեկ այլ պետության, երրորդ պետության սահմանը միշտ տրամաբանական չէ։ Գիտեք, 90-ականների մի օրինակ են միշտ բերում, երբ որ Թուրգուտ Օզալը խոսել է ԱՄՆ-նախագահի հետ եւ հարցրել է ինչ կլինի, եթե մենք հարձակվենք Հայաստանի վրա, ԱՄՆ-ն որ կանգնեցրել է, ասլա խնդիրներ կունենաք մեզ հետ։ Դուք իմ գիրքն եք երևի կարդացել, որի մասին ես գրել եմ։ Նաև ասլա խնդիր կունենաք Ռուսաստանի հետ, ասլա եթե Ռուսաստանի հետ պայմանավորվենք, ինչ կլինի, ասլա խնդիր կունենաք մեզ հետ։ Հիմա սա այս միջադեպը ակնկալիքի առաջացնում նաև հիմա, որ Հայաստանի դեմ ագրեսիան խնդիրներ կառաջացնի Միացյալ Նահանգների հետ եւ շատ լուրջ։ Բայց Հայաստանի դեմ ագրեսիա տեղի ունեցավ ընդամենը 2 տարի առաջ եւ ոչ միայն Ադրբեջանը, այլ Թուրքիայի ակտիվ աջակցությամբ եւ մասնակցությամբ, այսինքն այստեղ ինչ տեղի ունեցավ Ամերիկայի դեմ Հայաստանի դեմ։ Չէ, բայց Հայաստանի հենց հիմա Հայաստանի սուվերեն տարածքում գտնվում է ադրբեջանական զորք, ենթադրենք Սև Լճի տարածքում։ Ախր ստեղ էլ ինձ լավ հասկանում եք, որ մանյովրի տեղ կա, ասում են դեմարկացիա, դելիմիտացիա արեք։ Չէ, բայց բացի դրանից ուժի կիրառումը կամ դրա սպառնալիքը, չէ՞, ինքն էլ է, չէ՞, միջազգային իրավունքի նորմ, բայց մեր դեմ անընդհատ այդ սպառնալիքը կիրառում են ըստ էության։ Բացի դրանից մեզ անընդհատ ասում են, որ Նախիջևանն էլ, Սյունիքն էլ այմը, Սևանն էլ այմը, Երևանն էլ, Իջևանն էլ, այսինքն այս խնդիրը կա, բայց դրա պատասխանը երբևէ որևէ պետություն չի տվել։ Այդ փոքր ներխուժումը դիտարկում է որպես համանային միջադեպեր, եթե մեծ ներխուժում լինի, այդ դեպքում ինչ կլինի։ Այդ մենք ենք միգուցե դիտարկում այդպես, դրա համար իրանք են ստիպված դիտարկում, որտեղ մենք չենք դիտարկում մեր սուվերեն տարածքի մուտք։ Մոռացել են, չէ՞, դրա մասին։ Հիմա իշխանությունները խոսում են Սև Լճի տարածքում ադրբեջանցիների լինելու մասին։ Չէ, չեն խոսում։ ՀՄԱՆ-ն կարող է Հայաստանի երրորդ երկրի միջոցով զենք տալ։ Օրինակ Սլովակիայի։ Սովորաբար նման բան չեն անում, ամերիկացիները պահակաբարտող պետություններին զենքով չեն, զեկ չեն մատակարարում, չեն վաճառում, սա հստակ ամերիկյան քաղաքականություն է եւ նաեւ իրավական պարտավորվածություն է։ Եթե դրամատիկ երրորդ երկրի միջոցով։ Սովորաբար նման բան չի արում։ Մենք ամերիկան սպառազինություն չունենք, Ադրբեջանը իր բանակում մի քանի ուղաթիռներ ունի, որ երրորդ երկրի միջոցով ձեռք է բերել, բայց ոչ թե ամերիկացիներն են վաճառել։ Ամերիկացիները վաճառել են այդ պետությանը, նայել վերապրոֆիլավորել է, ռազմականացրել է, վաճառել է Ադրբեջանին, բայց ուղիղ ռազմական զենքի մատակարար չկա։ Ադրբեջանի ռազմական օգնություն տրվում է, բայց դրանք զենքեր չեն, զինատեսակներ չեն, դրանք կապի միջոցներ են, դրանք բրոնժիլետներ են, դրանք համապատասխան տեխնիկա է, որը ապահովում է Ադրբեջանի եւ Իրանի ծովային սահմանը։ Պարոն Սարգսյան, մի փոքր խոսանք Ֆիլիպ Ռիքերի նշանակման մասին։ ԵԱԿ-ը Մինսկի նորանշանակ համանախագահ, Կովկասի հարցերով ԱՄՆ ներկայացուցիչ, որը տարածաշրջանային այցով գտնվում է, եկել է Հարավային Կովկասի 3 երկրներ, նաև Հայաստանում էր։ Այս նշանակումը ի՞նչ է փոխելու ամերիկյան քաղաքականության մեջ եւ ընդհանրապես տարածաշրջանային գործընթացներում։
քաղաքականության փոփոխություն բնականաբար տեղի չի ունենալու, քաղաքականությունը շատ հստակ է, տարածաշրջանային քաղաքականություն է, եւ այս նշանակում առաջին հերթին կարելի է բացատրել նրանով, որ Միացյալ Նահանգները ըստ էության առաջին անգամ Միսկի խմբի համանախագահին եւ լրացուցիչ մանդատ են տալիս զբաղվելու նաեւ Վրաստանի հարցով, սա նշանակում է, որ տարածաշրջանի ամբողջ տարածաշրջանը կառավարվելու է կամ ղեկավարվելու է մի կետից կամ մի տրամաբանության ներքո, սա շատ կարևոր առանձնահատկություն է, որ պետք է հասկանանք, եւ շատ կարևոր է, որ նշանակում է տեղի ունենում այն ժամանակ, երբ որ Ադրբեջանն ասում է, որ Միսկի խումբը այլևս գոյություն չունի, Միսկի խումբը մահացած է, բայց Միացյալ Նահանգները Միսկի խմբի համանախագահը նշանակում։ Այո, ժամկետը արդեն նախորդ համանախագահ Շոֆերը ավարտվել էր եւ նորին պետք է նշանակեն, սա ռոտացիոն։ Ինչո՞ւ դա ապագային միտված քայլ է, որ հույսուն են ինչ-որ մի օր Միսկի խումբը նորից գիտեք, Միացյալ Նահանգները ոչ մեն Միացյալ Նահանգները, կարծում եմ բոլորս հասկանում ենք, որ Միսկի խմբի լինել չլինելը Ադրբեջանը չի որոշելու։ Իհարկե։ Բնականաբար իրենք են որոշելու, բայց եթե Հայաստանն ու Ադրբեջանն ասում են, մեզ այլևս պետք չի, որտեղ մենք դրա կարիքը չունենք, սա իհարկե իրավիճակ է փոխում։ Բայց Հայաստանը այսքան ժամանակ որևէ adekvat հայտարություն չի արել առայն, որ Միսկի խումբը անդրաժեշտ է։ Միսկի խմբի համանախագահները հողում են անում Միսկի խմբի հավարտ գործնախարարը դրան անընդհատ դա խոսքի մակարդակում է, պրակտիկ գործողության օրինակ հիմա կբերեմ։ Համանախագահները միմյանց մեղադրում են, ամերիկացիներն ասում են, որ ռուսներն են տապալում Միսկի խումբը, ռուսներն ասում են, որ ամերիկացիներն են տապալում, համանախագահը նշանակում ամերիկացիները, կարծում եմ ռուսներն էլ ինչ-որ մի բան մոտակա ժամանակներս կանեն, բայց իրար մեղադրում են, որ Միսկի խումբը չկա, այտես ամերիկացիները շատ կոնկրետ օրինակով ասացին, որ մեր համար դեռևս կա, ռուսներն են կարծում եմ առաջիկայում կանեն, Ֆրանսիան է բնականաբար, բայց Հայաստանի իշխանությունները երբ որ իրար վրա են գցում Միսկի խմբի մահվան մեղքը համանախագահությունները, Հայաստանը կարող էր հրավիրել Միսկի խմբի համանախագահներին Երևան, եթե դա իր համար կարևոր էր, ասել եկեք Երևանում, բոլորս միասին նստենք, խոսենք, հասկանանք ինչպեսին է լինելու։ Այլ հարցը թե արդյոք նրանք երեքով կհավաքվեն միտեղ։ Իհարկե, իսկ ով որ չգա, մենք հասկանանք պատճառն ինչ է իրականում, չէ՞։ Մենք հասկանանք, թե ով է բոյկոտող կողմը ամբողջ պրոցեսին։ Ես բացառում եմ, որ մենք հրավիրենք համանախագահներին, նրանք չգային։ Բայց որ բոյկոտողը լինի Ռուսաստանը եւ դա մեր համար հավալյալ խնդիր լինի։ Չէ, բոյկոտողը եթե Ռուսաստանն է, Ռուսաստանն ինքն էլ է, չէ՞, ասում որ մեզ Միսկի խումբը պետք է, չէ՞։ Մենք Ռուսաստանը հակառակը չի պնդում։ Դրա համար մենք կարող ենք իրեն ապացուցել բոլորին, որ մեզ համար սա կարևոր է առաջին հերթին մեզ համար, եւ նաեւ դուք էլ եկեք իրար հետ աշխատեք, ասեմ ավելին։ Լավ խողովակ կարող էր Միսկի խումբը լինել ռուսների եւ ամերիկացիների համար այս ծանր պայմաններում ուղիղ շփում ունենալու տեսանկյունից։ Սա շատ լավ խողովակ կարող է լինել։ Ընդհանրապես Միսկի խումբը ռուս-ամերիկյան լարված հարաբերությունները, նույնիսկ միջև ուկրաինական պատերազմը, եղել է միակ էֆեկտիվ աշխատող խողովակը։ Այլ էֆեկտիվ աշխատող ոչ թե խողովակ, այլ ձևաչափը։ Այլ էֆեկտիվ աշխատող ձևաչափ էս երկու պետությունները չեն ունեցել իրար հետ։ Գիտեք, կա նաև տեսակետ, վստահում հանդիպել եք, որ ասում են, ուղիղ շփումից լավը չկա։ Իհարկե ուղիղ շփումից լավը չկա, բայց միջնորդների դերը չափազանց կարևոր է, որովհետև միջնորդները նաև ինչ որ հարցերում կողմերին համօգնում են, համ տալիս են որոշակի հիերարխիկներ կամ կողմերից մեկի վրա ճնշում են գործադրում, եթե կողմերից մեկը դիրքորոշում է հայտնում կամ պարտավորություն է ստանձնում, հետո հետ է նահանջում, սա շատ կարևոր է, եւ մենք գիտենք, որ այդ նահանջողը միշտ Ադրբեջանն է եղել, օրինակ 16-ի պատերազմից հետո համաձայնությունն էր ձեռք բերվել հետաքննող մեխանիզմների տեղակայման վերաբերյալ, Ադրբեջանը հետ քայլ արեց, ճնշում կար ուղակի Միսկի խմբի համանախագահների կողմից եւ Ադրբեջանի վրա։ Միսկի խումբը շատ լավ գիտի ով է պրովոկացիաները անում ու ինչ գործողությունը, սա շատ լավ գիտեն, հանրային կյանքում ոչ մի բան չեն ասում, բայց իրականում ճնշումներ գործադրում են։ Մենք միայնակ Ադրբեջանի դեմ չենք կարողանալ ոչ մի ճնշում գործադրենք, մանավանդ հասկանալով, որ Թուրքիան Ադրբեջանի մեջքին կանգնած է։ Պարսակյան, դուք նոր քննադատեցիք Հայաստանի իշխանությունների, որ ոչինչ չեն անում Միսկի խումբը ավելի գործուն դարձնելու համար, բայց նաև այս հակառակ քննադատությունն է հանդիպել, որ ասում են, ինչու է Հայաստանը կարճում այդ մեռելածին կառույցից այն պայմաններում, երբ որ դրա անդամ երկրները հիմա իրար համարյա մոտ են միջուկային պատերազմ։ Իհարկե, ի՞նչ անենք, ուրեմն մակում էլ մեր անդամակցությունը դադարեցնենք, որտեղ են դեղել ամերիկացիները ռուսներին վիզա չտվեցին։ Այսինքն պետք է հասկանանք, մենք այստեղ շահ ունենք, թե չէ, Միսկի խմբի գոյության առումով։ Այո, ունենք, որովհետև այլ ընտրանքային բոլոր ձևաչափերը մեր համար ավելի վատն են։ Բայց հարցը որտեն քննարկելու, տանելու են մակ։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի խնդրով ո՞վ է զբաղվելու, միջնորդն ո՞վ է լինելու, ո՞վ է կազմակերպելու կողմերի հանդիպումները։ Մակը արդեն մանդատը տվել էր ԵԱԿ-ը Միսկի։ Չէ, բայց մակը թող չլինի, թե ուժի ձևաչափ լինի, ուզում եմ ասեմ, ի՞նչ տարբերություն։ Մեզ համար օգտակար է Միսկի խմբի գոյությունը, իհարկե օգտակար է։ Սրանից ավելի բարձր ձևաչափը ինչ պետք է լինի։ Ներգրաված են այստեղ աշխարհի գերտերությունները։ Եվ այդ գերտերությունները ներքաշված են իրենց ցանկությամբ։ Եթե այդ գերտերություններից ինչ-որ մեկը չուզեր, բնականաբար այդ ձևաչափը չէր լինի, այլ ձևաչափ կլիներ։ Լավ, Ֆիլիպ Ռիքերի նշանակումը արդյոք չի նշանակում Ամերիկայի էլ ավելի խորասուզումը տարածաշրջանում, ավելի լուրջ ներգրավումը։
Չէ, այտենց ձևակերպում ես չէի կարող, չեմ կարող տալ, որովհետև Միացյալ Նահանգների իր քաղաքականությունը ունի, հստակ քաղաքականություն, որը 30 տարի է ձևավորել եւ առաջ է շարժվում։ Վրաստանի միացնում։ Սա միգուցե զուտ կառավարման տեսանկյունից, տարածաշրջանային պրոցեսի կառավարման տեսանկյունից ավելի էֆեկտիվ է։ Տեսեք, Միացյալ Նահանգները Հարավային Կովկասի 3 պետությունների հետ այնպես չի, որ ունի շատ լուրջ օրակարգային հարցեր եւ լուրջ հարաբերություններ, չէ՞։ Նրանք, հա, իհարկե կարևոր հարաբերություններ են, բայց այնպես չի, որ ռազմավարական նշանակություն ունեն։ Բայց տարածաշրջանը Միացյալ Նահանգների համար ռազմավարական նշանակություն ունի։ Եվ դա պրիմիտիվ աշխարհագրություն է, ասենք, այս տարածաշրջանի հարևանն է Իրանը, որ իր թիվ 1 Ախոյանն է, Թուրքիան, որ իր թիվ 1 ռազմավարական դաշնակիցն է տարածաշրջանում եւ ՆԱՏՕ-ի երկրորդ բանակն է, եւ հարևանն է այս տարածաշրջանը Ռուսաստանին, որը բնականաբար Միացյալ Նահանգների թիվ 1 հակառակորդն է, եղել կա եւ հավանաբար կլինի։ Այնպես որ Միացյալ Նահանգների համար տարածաշրջանը շատ կարեւոր է, դրա համար տարածաշրջանի կոնֆլիկտների լուծում նշանակում է տարածաշրջանում ամերիկյան ազդեցության մեծացում, եթե ոչ ուղղակիորեն, ապա ռազմավարական դաշնակցի միջոցով, այսինքն Թուրքիայի միջոցով։ Պարոն Սարգսյան, ինձ առաջ ընկաք եւ հրաշալի ներկայացրեցիք տարածաշրջանի աշխարհագրությունը։ Հիմա այդ ձեր ասացի համատեքստում նորից սրված է հայտնի Միչանսկի հարցը, որը կարծես թե ամբողջությամբ տեղավորվում է ձեր նշած այդ աշխարհագրության կամ աշխարհքաղաքականության տրամաբանության մեջ։ Օրինակ 3 վարչապետը Վլադիվաստոկում հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ ասաց, որ Ադրբեջանին ոչ մի միջանց չենք տալիս, ճանապարհ ամենպա կարող ենք տալ, բայց նաև հասկանալի է, որ այդ ճանապարհը սովորական ճանապարհ էլ չի լինելու, ինչ որ հսկողություն է լինելու, ամեն հավանականությամբ ռուսական։ Եվ հիմա ինձ հետաքրքրի ձեր վերլուծությունը, թե ում է պետք այս ճանապարհը, ինչի համար, որտեղ սրա վերաբերյալ այնքան կարծիքներ կան։ Մի կողմից ասում են, որ սրանով նաև շահագրգռված է ամերիկան, քանի որ բլոկադա է ենթարկվում Իրանը, մյուս կողմից ասում են, Թուրքիան եւ Ռուսաստանն են բլոկադա ենթարկում Իրանին, մյուս կողմից ասում են, դա ռիսկեր չկա, Հայաստանն է կարող է օգտվել այդ հնարավորությունների, դրանով դուրս է գալիս մերձավոր արևելք, խնդրեմ։ Ընդհանրապես Սյունիքը շատ կարևոր նշանակություն ունի մեր տարածաշրջանի համար, որովհետև Սյունիքը բացի մեր սահմանից նաև Իրանի արտաքին սահմանն է։ Բացի դրանից Ադրբեջանի եւ Թուրքիայի մեջ, այսպես ասենք, սեպ է խրված եւ այս երկու պետությունները շատ ավելի մեծ ռեսուրսներ են ծախսում Նախիջևանով միմյանց հետ կապվելու համար։ Եւ այս առումով իհարկե շատ կարևոր է, որպեսզի ավելի կարճ ճանապարհ ունենան, ասենք, Ադրբեջանից Նախիջևան հասնեն հաշված ռոպեների ընթացքում ընդհանրեն կրանցնելով Հայաստանի սահմանով։ Այս ամիջ պաստպարզը եւ հասկանալի։ Բայց դուք նախանշեցիք պատմական մի դրվագ, այդ դրվագներից մեկն էլ հենց այն էր, որ Միացյալ Նահանգների նախագահ, Թուրքիայի նախագահի հանդիպման ժամանակ 90 թվականին այդ հարցը քննարկել են, գոբլի պլան կոչված հարցը քննարկում են։ Ամերիկացիներն ասում են, մենք վերցնենք տանկ, Թուրքիան են առաջարկում, ասում են, մենք տանկ Ղարաբաղը հայերին, Սյունիքը տանկ Ադրբեջանին, որպեսզի պատերազմը դադարեցվի։ Միացյալ Նահանգները ասում են, բա մեզ ինչ դրանից, այսինքն ինչ ենք մենք դրանից ստանում, ասում են, որ ստանում ենք հետեւյալը, որ ռուսական թուրքմենական, ղազախական եւ մնացած էներգառեսուրսներ ոչ թե Ռուսաստանի միջոցով են գնալու Եվրոպա, այլ Թուրքիայի, Ադրբեջանի տարածքով կգնան, այս դեպքում իրանք ընդհանուր սահման կունենան։ Կգնան Եվրոպա եւ գազից ու նավթից Եվրոպան կախվածություն կունենա ոչ թե Ռուսաստանից, այլ մեզնից, Թուրքիայից, ես էլ ձեր ռազմավարական դաշնակիցն եմ, այսինքն նաեւ մեր մնացած դաշնակիցների համար լուծում ենք այդ հարցը։ Շատ կարեւոր, շատ հետաքրքիր ձևակերպում է, բնականաբար, որը արդեն լույս է սփռում Սյունիքի կարևորության վրա եւ այն ժամանակ եւ այսօր։ Այսինքն մայ նույն տրամաբանությունը շարունակվում։ Նույն տրամաբանությունը կարող է շարունակվել, այսինքն դառնում է մի այլ ընտրանկային ուղղություն էներգակիրների համար, հիմա ինչի՞ց է վախենում Եվրոպան, որ զմերը մրսելու են, չէ՞։ Որովհետև ռուսական գազը չի գալի, չի գալու։ Հիմա եթե թուրքմենական գազը, նավթը, չգիտեմ, ղազախական, ադրբեջանական, այդ ամեն ինչը որ գնար, պատկերացրեք այս տարածքով շրջանցելով Ռուսաստանը, պատկերացրեք ոնց է մեծանալու Թուրքիայի դերն ու նշանակությունը եւ ճնշումը Եվրոպայի վրա։ Այսինքն Ամերիկային այնուամենայնիվ այդ Մեղրի Միջանցքը կամ ճանապարհը անհրաժեշտ է։ Ամերիկայի Միացյալ Նահանգների տարբեր ռազմավարական փաստաթղթեր, որոնք գիտական կենտրոնները գրում են, ասում են, որ մեզ համար շատ կարևոր է նաև, որպեսզի Իրանը զրկվի արտաքին սահմաններից, որովհետև արտաքին սահմաններից զրկվելու դեպքում սա շատ ավելի մեծ ճնշում կլինի Իրանի նկատմամբ։ Եվ բնական է, Իրանը չի ազորքը դարե կանգնացրել Նախիջևանում, Նախիջևանի հետ սահմանին, որովհետև այդ վտանգը ինքը տեսնում է։ Ինքը հասկանում է, որ իրեն արտաքին սահմանից եթե զրկեն, ինքը լուրջ խնդիրներ ունենալու։ Այսինքն այս տարածաշրջանում այս Սյունիքի կարևորությունը բոլորի համար շատ մեծ է։
բոլորի համար շատ մեծ։ Հիմա ինքը կլինի ճանապարհ, թե կլինի միջանցք, սա իհարկե կարևոր հարց է։ Ով կլինի դրա անվտանգության երաշխավորը, Ռուսաստանը պետք է լինի դրա անվտանգության, կարծես թե պայմանավորվածությունը կա։ Հիմա թե այդ մրցակցությունը մեր տարածաշրջանում Թուրքիա և Ռուսաստան ինչպես կգնա, իհարկե պետք է սպասենք, տեսնենք։ Հայաստանի սահմանների հարցը ինչ պետք կլինի, Հայաստանը դրանից ինչ վնասներ կարող է կրել կամ ինչ օգուտներ կարող է ստանալ, եթե իհարկե օգուտներ կա։ Շատ հստակ պետք է հաշվարկել, թե դա մեզ ինչ է տալու, տնտեսական բաղադրիչը պետք է հաշվարկել։ Տնտեսական բաղադրիչը ամենակարևոր անվտանգային բաղադրիչը նույնպես շատ կարևոր է, սա էլ պետք է հասկանանք, թե անվտանգության տեսանկյունից մենք ինչ մարտահրավերներ ունենք, ինչ խնդիրներ ունենք եւ արդյոք իզորոյենք այդ խնդիրները լուծել։ Վերջի վերջո, եթե ռուսներն են անվտանգությունն ապահովելու, դա մեկ հարց է, բայց թուրքերն էլ ասում են, ինչի՞ պիտի դուք ապահովեք, եթե դա իմ եւ Ադրբեջանի միջև կապն է, դուք ինչ կապ ունեք, որ գաք այդ անվտանգությունը ապահովեք։ Ես կապահովեմ, ու ընդհանրապես հայերը ոչ մի բան չեն անելու, կարող եք անվտանգության մասին չմտածեք։ Այսինքն ես ամեն ինչը կարելի է, չէ՞, հաշվի առնել, ես ամեն ինչ կարելի է հաշվարկել եւ շատ հստակ ռազմավարություն անել, գծել, պլանավորել, շարժվել առաջ։ Ես վստահ եմ, որ նման հաշվարկ չունենք։ Հայ-թուրքական եւ հայ-ադրբեջանական գործընթացների համատեքստում արդյոք կարող է հնարավոր դառնալ Նիկոլ Փաշինյանի այցը Սպիտակ տուն։ Կարող է, բնականաբար, ես նախորդ տարի գրառում էի արել եւ ասել էի, որ 2022 թվականը աննախադեպ ակտիվության տարի է լինելու հայ-ամերիկյան հարաբերություններում։ Դրա ականատեսը եղանք, սկզբում ազգային ժողովի նախագահը գնաց, արտգործ նախարարը գնաց, անվտանգության խորհրդի քարտուղարը գնաց, հիմա էլ արդեն պաշտպանության նախարարն է գնացել, այո, այդ ակտիվությունը լինելու է։ Չկա օրակարգ, բայց բարձր մակարդակի շփումներ, այսինքն երկկողմ օրակարգ չկա։ Օրակարգ ասելը ինչ եք պատկերացնում։ Տնտեսականից սկսած մինչև քաղաքական եւ ռազմական օրակարգ։ Օրինակ Միացյալ Նահանգները եւ Հարավ-Կովկասյան այս փոքրիկ պետությունը ինչ օրակարգ կարող ունենալ։ Շատ տարբեր օրակարգեր կարող են ունենալ, անվտանգությունից սկսած մինչև տնտեսություն, շատ կոնկրետ օրինակ բերեմ, ահաբեկչության դեմ պայքար։ Ահաբեկչության դեմ պայքարի, մենք ահաբեկչությունից դուժած պետություն ենք։ Միացյալ Նահանգները հակահաբեկչության առաջամարտիկներից մեկն է։ Մենք չենք կարող այստեղ ընդհանուր շահ գտնել եւ Երևանում ենթադրենք ամերիկյան աջակցությամբ կամ ֆինանսավորմամբ կստեղծենք հակահաբեկչական կենտրոն։ Ինչու չենք կարող։ Ինչը պետք է խանգարեր։ Միգուցե մտածում եք, որ Ռուսաստանը կարող է չցանկանալ, բայց ահաբեկչության դեմ պայքար այս միակ ուղությունը, որտեղ ռուսներն ու ամերիկացիները համագործակցում են։ Հասարակ օրինակ եմ վերում, բայց օրինակներ տասնյակ են։ Հայ-թուրքական հարաբերությունները, որոնք կարծես թե ինչ որ առումով նաև ամերիկյան քաղաքավարությամբ էին ընթանում, կարծես թե սառել են, հա՞։ Միշտ են ամերիկյան միջնորդությամբ ընթացել, որովհետև սկսած 91 թվականից, երբ որ անկախությունը Հայաստանի ճանաչվել է, հենց առաջի հարցը, որ Հայաստանի եւ Միացյալ Նահանգների արտաքին գերատեսչական ղեկավարները քննարկել են, եղել են հայ-թուրքական հարաբերությունները։ Բայց հիմա գործընթացը կանգնած է։ Ես դժվարանում եմ ասել, որտեղ տեղեկություն չկա։ Հիմա մենք չգիտենք ինչ է տեղի ունենում, բայց թուրքական մամուլը տեղեկություններ է տալի, որ 500-ից ավել հեռախոսազրույց են ունեցել երկու գործընկերները, Հայաստանի եւ Թուրքիայի ներկայացուցիչները, նաեւ համենք գիտենք հանդիպումների մասին, բայց 500 հեռախոսազրույցի մասին ոչ մեկ չգիտեր։ Հիմա դա ինչ process է։ Ինչի մասին։ Ռուբինյանը եւ Խրեչը։ 500 դա թուրքական աղբյուրները այդպես էին պնդել, որ այս ընթացքում 500 անգամ հեռախոսազանգ են ունեցել իրենք։ Նաև պնդում էին, որ Ռուբինյանը նրան թուրքերենով է ողջունում եւ այդպես են իրենց խոսակցությունը։ Իսկ նա հայերեն ողջունում է։ Չէ, իհարկե։ Ինչո՞ւ։ Դուք չգիտի երևի հայերեն կամ այդ պրոտոկոլը պահում է։ Իսկ Ռուբինյանը պրոտոկոլը խախտում է, որ Ռուբինյանը ոչ թե պրոտոկոլն է խախտում, ինքը միգուցե թուրքերեն գիտի եւ դրանով փորձում է ինչ-որ ավելի անմիջական միջավայր ձևակերպել, ձևավորել, բայց հաշվի առնելով թուրքական կողմի կոնկրետ այս մարդու պրոֆեսիոնալիզմը, իհարկե ոչինչ չի օգնի, որովհետեւ ինքը շատ հստակ գիտի, շատ ուժեղ մասնագետ է, շատ ուժեղ բանակցող է, շատ ուժեղ դիվանագետ է, քրը շատ։ Ինքը Թուրքիայի դեսպանն է եղել Միացյալ Նահանգներում եւ հայկական բանաձևերը կոնգրեսում ուղղակի թաղում էր դեռ չծնված, այնպես որ շատ լուրջ ազացի գործիչ։ Ագրեսիվ դիվանագետ է, նաեւ հակահայկական տրամադրված, որտեղ մենք գիտենք նրա գրառումները Twitter-ում, ագրեսիվ։ Դրա համար ես կարծում եմ, որ նրա հետ բանակցություններում շատ ավելի ծանրակշիռ եւ լուրջ եւ պատրաստված եւ հետագից ունեցող գործիչ պետք է հասկանա ներկայացնել։ Հասկանում ենք, չէ՞, որ այդ բանակցությունների դերը մի քիչ երկրորդական է, այստեղ առաջին դեպքերն են ամենից։ Ճիշտ եք ասում, ճիշտ եք ասում, առաջին դեպքերն են որոշում, բայց շատ կարեւոր է բանակցությունների աշխատանքի որակը եւ թե ինչ product են իրենք վերջում առաջարկելու իրենց ղեկավարությանը։ Եթե իրենց ղեկավարությանը առաջարկեն product, որը ձերտ է իրենց ղեկավարությանը, բնականաբար այդ առաջ այդ ճանապարհով կգնան առաջ, բայց եթե առաջարկեն ինչ-որ product, որը ձեռք չի տալու իրենց երկրների ղեկավարներին, բնականաբար process-ը տեղից չի շարժվի։ Ընդհանրապես հայ-թուրքական հարաբերությունների փորձեր արել է եւ Տեր-Պետրոսյանը, եւ Քոչարյանը, եւ Սարգսյանը։ Երեքն էլ արել են, երեքի մոտ էլ չի ստացվել, բայց չգիտես ինչու իշխանությունները որոշել են, որ իրենց մոտ ստացվելու է։ Որտեւ երեքը ունեն ուրիշ խոչընդոտներ, այս մեկը չունի խոչընդոտները, այն ինչ-որ իրանք։ Որովհետեւ նախապայմանները բավարարել է, բայց ամենակարևոր նախապայմանը որն է, ասում է, պետք է սպասեմ Ադրբեջանից կանաչ լույսի։
Էրդողանն ասում Ադրբեջանի կանաչումը Ալիևը ասում է ամիջների հարցը արդեն խաղաղության պայմանագիրը Դե երբ որ կհասնենք խաղաղության պայմանագրի ստորագրմանը այդ ժամանակ էլ հայ-թուրքական հարաբերությունները միգուցե լինի ինչ որ առաջընթաց Ինչո՞ւ հավատում եք այդ խաղաղության պայմանագրի մոտ լինելուն Ստորագրմանը միգուցե ականատես կլինենք իմպլեմենտացիային դժվարանում եմ պատասխանել երբևէ կիմպլեմենտացվի թե չէ որովհետև բազմից է եղել իրավիճակ երբ Ալիևը համաձայնել է ինչ-որ մի բանի հետո այլ բան է արել։ Բազմից է եղել իրավիճակ, երբ որ Ալիևը բանակցությունների գնալուց առաջ կրակ է բացում հայկական դիրքերի ուղղությամբ։ Միշտ է եղել, այսինքն միշտ հանդիպումներից առաջ այդ գործողությունը իրենք անում են։ Այնպես որ վստահելի գործընկեր չի, չի կարելի նրան վստահել։ Ասում են միջազգային հանրությունը միգուցե կտա երաշխիքներ, հա, բայց միջազգային հանրությունը երաշխիքներ է տալիս Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Ֆրանսիայի նախագահները 30 հատ տեքստ ունեն ստորագրած, որտեղ ասվում է, որ Լեռնային Ղարաբաղը չունի ռազմական լուծում։ Դրանից լավ երաշխիք կար, չէ՞ չկար, բայց իրականում ի՞նչ տեղի ունեցավ, մենք բոլորս տեսանք։ Հասկանալի է, շնորհակալ եմ, պարոն Սարգսյան, հանդիպենք մոտ ապագայում, առողջ։ Հիշեցնեմ, որ մեր հյուրները միջազգայինագետ, ամերիկագետ Սուրեն Սարգսյանը, լավ եղեք։